եմ Երևանը, իմ ծննդավայրը իր հին ու նոր փողոցներով, այգիներով, բակերով։ Նորը երբեմն մոռացնել է տալիս հինը։ Իհարկե, կարելի է քանդել հին քաղաքը, հին տները, բայց մարդկային հիշողությունից դրանք չեն ջնջվում, և հատկապես մարդիկ, ում հետ ապրել ես կողք կողքի։ Եվ իմ հիշողության մեջ ամենից առաջ կենդանանում են իմ ծնողները։ Սեպու Էվենդի են կոչել հորս իր ծննդավայրում երզնկայում։ Մեր տանը հաճախ էին զարմացած հարցնում. «Ջանում, ասոնք ում քաշած են, մեկը երաժիշտ, մյուսը նկարիչ»։ Եվ հաճույքով նորից ու նորից պարզում իրենց համար, որ իմ նկարչական շնորքը մայրիկիս կողմից է, իսկ մեծ եղբորս երաժշտական ձիրքը հայրիկից։ Եվ օգտվելով առիթից, անմիջապես հորս էին գովերգում, նրան վերագրելով բազում շնորհներ ճարտասանի, երգչի, դերասանի։ 1920 թվականը հայ ժողովրդի համար բախտորոշ ու երջանիկ թվականը, որը սկտավ Երևանում սովորական հաշվապահի պաշտոնում։ Ինձ արվեստագետ նկարիչ են անվանում, այսպիսին է իմ մասնագիտությունը, և ինչպես յուրաքանչյուր արվեստագետ, ես էլ առիթից առիթ ցանկություն եմ ունենում հեռվից դիտելու, օտարի աչքերով նայելու իմ ստեղծագործությանը, տեսնելու թերին և անելիքը։ Երբ երիտասարդ էի, ինձ թվում էր, թե իմ ստեղծագործությունների հիմքում հիմնականում ընկած կլինի քնարական թեման, որ ես կնավիրվեմ սիրո, գարնան, ռոմանտիկ ու խաղաղ կյանքի պատկերելու։ Մինչդեռ ժամանակը ցույց տվեց, որ ես սխալվում էի, հոգուս խորքում թաքնված են եղել ուրիշ ցանկություններ, թեև գեղանկարչությունը այնուամենայնիվ ես սկսեցի քնարական թեմաներով։ Բայց այստեղ էլ ինքս զարմանում եմ իմ վրա, ողջ կյանքս անցել է և անցնում է քաղաքում, բայց գեղանկարչական գործերս նվիրված են գյուղի կյանքին, գյուղի մարդկանց։ Որն է պատճառը, դժվար է բացատրել, բայց պատճառներից մեկը վստահ կարող եմ ասել. ինձ ձգում է ժողովրդական ստեղծագործությունը, նրա գեղեցիկի հանդեպ պահանջը, որոնք արտահայտվում են գորգերի, կարպետների, կժերի, կթալների, գործվածքների մեջ։ Երիտասարդ տարիներին, եթե ինձ ասեին, թե ես ոչ միայն գեղանկարչությամբ պիտի զբաղվեմ, այլ նաև գրաֆիկայով, հատկապես գրքային գրաֆիկայով, ես շատ կզարմանայի ու կժխտեի։ Մինչդեռ այսօր իմ ստեղծագործությունների մեջ զգալի տեղ ունի գրքի նկարազարդումը, և ես ուրախ եմ, որ գրքի միջոցով զրուցում եմ բազմահազար ընթերցողների հետ։ Կարևոր է նաև, որ գրքին ու գրաֆիկային նվիրվելը իմ համոզմունքների մեջ մեծ փոփոխություն մտցրեց, լայնացրեց իմ ստեղծագործական մտահորիզոնը։ Գրքերի միջոցով ես ցանոթացա ժողովրդի բնավորության տարբեր գծերին, էլ ավելի ճանաչեցի նրան։ Պարուշ Սևակի «Անլռելի զանգակատուն» պոեմի նկարազարդումը պարգևեց ինձ իմ ստեղծագործական կյանքի ամենաերջանիկ տարիները։ Գիրքը նվիրված է մեր հանճարեղ Կոմիտասին, որի կյանքի ճակատագիրը դարձավ իր երկրի ու ժողովրդի ճակատագիրը։ Կոմիտասը փրկեց հայ երկը, այն դարձրեց անմահ ու ինքն էլ անմահացավ նրա հետ։ Երբ 1925 թվականին երիտասարդ ու գեղեցիկ Արտաքինով, կանգուր մազերով, Վեննայում ուսանած, բարձում կատարելագործված Արասարքսյանը եկավ Հայաստան, ես և իմ ծերնտակիցները նոր էինք միայն աշխարհ գալու, և այն էլ մեկ տարի ուշացումով։ Իրավացիորեն հարց կարող է ծագել. ինչն է ուրեմն իրավունք տալիս մեզ, ինձ կամ իմ ընկերներին, մեծարելու նշանավոր քանդակագործ Արասարքսյանին։ Այդ իրավունքը մենք վաստակեցինք 1945 թվականին, երբ նոր էր ավարտվել
մեծ հայրենական պատերազմը մեր երկրի ու նրա ժողովրդի հաղթանակով եւ այդ նույն տարում իր բազմադարյան պատմության ողջ ընթացքի մեջ Հայաստան երկրում առաջին անգամ իր դռները լայն պիտի բանար Գեղարվեստի ինստիտուտը։ Եվ մենք էլ պետք է դառնայինք նրա առաջին ուսանողները։ Այս գործի գլուխը կանգնած էր Արա Սարգսյանը որպես նախաձեռնող, կազմակերպող և առաջին տնօրենը։ Այդ օրվանից սկսյալ մեր բախտը կապվեց Արա Սարգսյանի անվան հետ, որը հետագայում ուսանող և պրոֆեսոր հարաբերություններում դարձավ ավակընկեր, կոլեգա կամ ոմանց համար բարերար, հովանավորող, բարեկամ և ընկեր։ Մեր ուսուցման այդ երկար ու ցիկ տարիների ընթացքում նա իսկապես զարմանահրաշ հոգատարություն ցուցաբերեց մեր հանդեպ։ Ես հիշում եմ ահա ինչպես այսօր այս պահը ընդունելության քննություններից հետո երկու կուրսերի առաջին ընտրյալներս հիշեցնեմ, որ միաժամանակ բացվեց առաջին և երկրորդ կուրսը, մենք դարձանք ճիշտ է առաջին իսկ տարում պաշտպանողները, լրիվ կուրսը անցկացրած, բայց եղան նաև մեզնից առաջ երկրորդ կուրսեցիները, որոնք մեզնից ավելի ավակ հաշվեցին, որտեղ նաև տարիքով մեծ էին։ Կանգնած էինք մեր տնօրենի առջև, հոգնած ու հուսված, դալուկ դեմքերով, բայց գոհունակ։ Բարի ժպիտով նայում էր նա մեզ, որը և նաև քննական հանձնաժողովի նախագահ էր, և սրամիտ բնութագրումներով ասում. «Սրան տարեք բժշկական քննության, դեմքի գույնը ինձ դուր չի գալիս»։ Այս սիոնի աղկատին հակուստի կտրոն տվեք։ Իսկ այս ցամաք սարի աղվեսին ուղարկեցեք արզնի, թողնա կազդուրվի։ Երևի դուք հազիվ թե կռահեք, որ այդ ցամաք սարի աղվեսը ես էի։ Իսկապես պատերազմական տարիներից հետո մենք բավականի խեղճ տեսք ունեինք։ Արա Սարգսյանը իր ապրած կյանքի մեծ մասը նվիրաբերեց վերածնվող հայրենիքի ծաղկման գործին, նրա առաջընթացին։ Արա Սարգսյանի խառնվածքով արվեստագետը չէր էլ կարող գնալ ուրիշ ճանապարով։ Ընդհակառակը նա ավելին տվեց, քան կպահանջվեր, մի որոցը հայրենանվեր արվեստագետից։ Չարենցի, Թամանյանի, Թորոմանյանի, Սարյանի, Կոջոյանի, Թերլեմեզյանի և շատ ու շատ ուրիշ երախտավորների հետ ոչ միայն ստեղծեցին նորը, այլև վերհանեցին մոռացության մեջ թաղված, չճանաչված, չգնահատված անթիվ անհամար գանձեր մեր ժողովրդի և ճանապարհ հարթեցին դեպի ճանաչման մեծ ասպարեզը։ Եվ այստեղ ակամայից մտածում ես. Երբևիցե կանցներ արդյոք Պատանի Արայի մտքով, որ Կոնստանտնապոլսից 40 կիլոմետր հեռու Մաքրի գյուղում ծնված հազարավոր անհայրենիք հայերի հետ մեկտեղ Օրսում ուսանած, տեղի էլեկտրոկայանում աշխատող Արային իրեն պետք է վիճակվեր, ոչ թե Օրսում կամ օտարության մեջ, այլ իր հայրենիքում դառնալու մեր նոր վերածնվող մշակույթի ջահագիրներից մեկը։ Հազիվ թե, բայց այդ այդպես էր։ Այդ ջահագիրները գործեցին համոզված ու նվիրված, նրանք դարձան մեր նոր արվեստի հիմնադիրները, նրանք օղակ նետեցին մեր անցյալից դեպի ներկան։ Նրանք իսկական քաղաքացի արվեստագետներ էին, որոնք անմնացորդ տրվեցին ազատագրված հայրենիքի զարգացման։ Գիտեք, մենք հաճախ ենք օգտագործում այս անմնացորդ բառը, հիմա ես էլ օգտագործեցի, բայց քիչ ենք անդրադառնում այդ բառի բուն էությանը, և որ նշանակում է, թե նույնքան հաճախ չենք գնահատում, թե ինչ է այս նշանակում։ Արվեստագետի համար այս նշանակում է իր գործին և կյանքին տրված ժամերի մեծ մասը տրամադրել հասարակական աշխատանքին,
իսկ ուղղակի ասած արվեստը զոհաբերել համընդհանուրի շահերին։ Եվ այստեղ անկեղծորեն պետք է ասել, որ շատերը տանուլ են տալիս, առավել ևս, եթե բնության կողմից նրանց շատ ու շատ չդրված։ Եվ գնալ այս բանին միայն ընդունակ են նվիրյալները։ Երջանիկ բերումով Արա Սարգսյանը շատ կորցնողների չէր, եւ ահա թե ինչու։ Երբ ուշու-ուշով ուսումնասիրում ենք նրա արվեստը, տեսնում ենք, որ զարմանալիորեն ստեղծագործական կյանքի առաջին տարիներին ստեղծած գործերը նույնքան կատարյալ են մտքի եւ կատարման առումով, որքան նրա հասուն տարիների ստեղծագործությունները։ Այս երջանիկ օժտվածությունը, որ տրված չէ ամենքին, հնարավորություն տվեց մեր վարպետին բազմականակ մեծարժեք գործեր ստեղծելուն, որոնք այսօր էլ զարդարում են եւ հարստացնում հայ կերպարվեստի գանձարանը։ Թվենք նրանցից մի քանիսը։ Մայիսյան ապստամբության հերոսներին նվիրված հուշարձանը Լեննականում, ավելի քան զուսպ եւ արտահայտիչ կոթող մեր հողի վրա քիչ կգտնեք, Թորոս Թորմանյանի պորտրեն կարծես կաղնի լինի, կամ Սուրեն Սպանդարյանի Կիսանդրին հայ մշակույթի երախտավորների դիմականդակների շարքը, Մեսրոպ Մաշտոց եւ Սահակ Պարթև, Մայր Հայաստանը Լեննականում, զոհվածների հիշատակին նվիրված հուշարձանը Ջանքֆիտա գյուղում եւ շատ ու շատ ուրիշ գործեր։ Եվ վերջապես, ինչպես կարելի է չհիշել, որ Արա Սարգսյանը բազմակողմանի զարգացած եւ բազում հետաքրությունների տեր մարդ էր։ Նրա գործնեության շրջանակները ընդգրկում էին ոչ միայն կերպարվեստի բնակարան, նրան կարելի էր տեսնել հասարակական քաղաքական հարցերի քննարկման սեղանների շուրջը, թատրոններում ոչ միայն հանդիսատես, գերուստական խորհրդի անդամ, այլև նկարիչ ձևավորող, ամսագրերում խմբագրական կոլեգիայի անդամ, շատ մասնագիտական գրքերի խմբագիր, հաճախակին դիմախոս, Արա Սարգսյանը առաջին հայ արձանագործն էր, որ արժանացել էր Սովետական Միության Գեղարվեստական Ակադեմիայի իսկական անդամի կոչմանը և Սովետական Միության ժողովրդական նկարչի կոչմանը։ Մենք ժամանակակիցները ճանաչեցինք ու սիրեցինք նրան, ինչպես ազնիվ և սկզբունքային մարդու։ Մենք ականատես եղանք կրքոտ, վիճող, ուզիչող, մեծ հոգուտեր անձնավորության, որը միշտ իր մեջ ուժ էր գտնում ներելու կամ սեղմելու իր հակառակորդի ձեռքը, և նա արիաբար կարող էր ընդունել նաև իր սխալը։ Հիշում եմ, նոր էի վերադարձել Իսպանիայից, ասացին, որ Արա Սարգսյանը գտնում է հիվանդանոցում, որ ոտքն է կոտրվել։ Հանդիպեցինք, նա պառկած էր, բայց ժպիտ դեմքին, շուրջը լեցուն գրքեր, թղթեր, դիմաց հեռուստացույց, այն որպեսի աշխարհի հետ կապը չկտրվեր, և հատկապես ֆուտբոլային խաղերը դիտելու համար, ինչպես ինքը կասեր, նշանավոր ֆուտբոլասերը։ Այդ վիճակում նա գրում էր, խմբագրում, մտածում անելիքների մասին։ Զրուցելուց հետո բաժանվեցինք և խոստացա հաճախակի այցելել։ Եվ պատահեց անսպասելին, ես էլ այդ օրերին ձեռքս կոտրեցի, երբ տեսավ ինձ զարմացած կես կատակով, բայց ընդգծված արևմտահայերենով, ասաց, ծո, աս ինչ է։ Պատասխանս կարճ էր, համերաշխություն, ռեալիստները այսպես են բնույթով, և ծիտախաշար ձևերով համբուրվեցինք, ու մտքով կանցներ, որ դա մեր վերջին հանդիպումն էր։ ...1978 թվականից տարվել եմ մոնումենտալ արվեստով։ Անցյալում ես մոնումենտալ գործեր չեմ ստեղծել, բայց չեմ թաքցնում, պանոն, որմնանկարը, խճանկարը, գոբելենը միշտ հրապուրել են ինձ։ Մեծ հարթությունները ոգեշնչում են, դրանց վրա կարելի է ցավալվել, ասելիքդ
ինչը վերջ արտահայտել։ Երբ ինձ առաջարկեցին ստեղծել երկու մեծ գոբելեն նվիրված հայոց կրերին և վարդանանց պատերազմին, ես ինձ երջանիկ զգացի։ Ընդհանրապես ինձ միշտ գրավել են պատմության խոշոր գագաթնակետային անցքերը։ Եվ ահա հայ ժողովրդի պատմության 5-րդ տարի երկու վճռորոշ իրադարձություններ, որոնք լեգենդ են դարձել մեզ համար։ Հայկական գրերի ստեղծումը եղավ մեր մշակույթի զարգացման անկյունաքարը։ Գրերը հնարավորություն տվեցին մարենի լեզվով թարգմանել հին հունարեն, ասորերեն և լատիներեն գրքերը, որոնց թարգմանությունները զարմանալի կերպով չեն զիջում բնագրերին, և որ ամենակարևորն է, հայկական տառերի շնորհիվ է, որ այսօր մենք ունենք մեր 1600-ամյա սեփական գրականությունը, պատմությունը, փիլիսոփայությունն ու մշակույթը։ Հայ գրերի ստեղծման առաջագործությունը աշխատանքի և մարդկային կամքի արտահայտություն է։ Ահա այն գաղափարը, որ ես ճանաչել եմ հաղորդել հայոց այբուբեն գոբելենի համար արված ստվարաթղթում։ Հայոց այբուբենը իմ երկու այլ մեծածավալ գործերի, Վարդանանքի և Վերածնունդի հետ տեղադրվում է այստեղ, Երևան քաղաքի առաջին հատակագծի հեղինակ, մեծատաղան ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի անունը կրող Ուրակից դեպի Սովետական Հայաստանի 50-ամյակի կոթողը ցկվող բարձրունքի ստորին հատվածում։ Բազմաթիվ ճարտարապետական ինքնատիպ լուծումներ ունեցող այս շինությունը համոզված ենք, որ շուտով կդառնա Երևանի տեսարժան վայրերից մեկը։ Ես, քանի որ որդին եմ մի ժողովրդի, որ ունի հազարամյակների պատմություն լի ողբերգական էջերով, բայց եւ զուրկ չի եղել փայլատակումներից ու հերոսական էջերից, ուրեմն ես էլ պիտի կրողը դառնամ այս պատմության։ Այո, հայ ժողովրդի ճակատագիրը դարձավ իմ արվեստի հենքը, իմ պայքարի և գոյության իմաստը։ Եվ այստեղ իմ պրպտումների արդյունքն եմ համարում Վարդանանք գոբելեն։ Ավելի քան 1500 տարի առաջ տեղ ունեցած ավարայրի ճակատամարտը պարսիկ նվաճողների դեմ իսկապես հայ ժողովրդի պայքարի սկիզբը դրեց հանուն անկախության, ազատության ու գոյատևման։ Մահ ոչ իմացյալ մահ է, մահ իմացյալ անմահություն։ Եղիշե պատմիչի ավարայրի մասնակցի այս խոսքերը դարձան ավարայրի ճակատամարտի իմ մեկնաբանության հիմքը։ Ես Վարդանի զինակիցների շարքը դասեցի հայ ժողովրդի պատմության նրա մշակույթի որոշ խոշոր գործիչների, նաև մեր ժամանակակիցներին, որովհետև նրանցից յուրաքանչյուրը, լինի քաղաքագետ, զինվորական կամ մշակույթային գործիչ, իր ավանդն է բերել հայրենիքի գոյատևման, նրա ազատության համար մղված պայքարում, դրանով իսկ նա Վարդանանց պատերազմի մասնակիցը։